Gyurgyan Kaskat. Tsankatsats hamematutsum mer oktine. Armeniat de lirativakan kai Karaksasnakhchan hargeli padgamavorner lav isk ndimutyun inch khailere patrastvum anel. Ցի հայտարարություններից կարծիքներ հնչեցնելուց ես նկատի ունեմ արդյոք որոշակի կետից դուք գնաք փողոցային պայքարի որը կլինի այդ կետը կամ օրինակ խմբակցության ներսում ինչ քննարկումներ կան փորձելու եք արդյոք դելիմիտացիայի պրոցեսին որոշակի վերահսկողություն սահմանելու մասնակցություն ունենալու համար դիմել իշխանություններին կամ ինչպես որ ընդհանցակարգն է ինչպես որ օրինակ խաղաղության պայմանագրերի այդ առաջարկներին էիք ծանոթանում դինելու է այդպիսի առաջարկ նախ որպես մեր մոտ դրամատրություն չստեղծվի, որ հայ ժողովուրդը համակերպված է այս պարտուհական քաղաքականությանը, այն գործընթացներին, որը որ սեղմում է օղակը Հայաստանի Հանրապետության շուրջ, ես բազմաթիվ անգամ ասել եւ այսօր էլ կրկնում եմ, որ հայ ժողովուրդը իր ամբողջ ներուժով իր ռազմաքաղաքական ունակություններով ի վիճակի է իր պաշտպանությունը, իր անվտանգությունը կազմակերպելու համար։ Նույնիսկ ինքնուրույն մեր տարածքում ազգային երաշխիքներ ստեղծելով եւ նաեւ միջազգային երաշխիքներ ստեղծելով արտաքին քաղաքականության շրջանակներում։ Դրա համար պետք է ընդհանուր մեր ամբողջ ազգային ներուժը համախմբվի եւ ազգային ներուժը ճիշտ օգտագործվի մեր անվտանգության համար։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, ընդդիմությանը այս տարիների ընթացքում եւ նաեւ այս վերջին ժամանակահատվածում անթատ ուշադրության կենտրոնում է պահել, հատկապես անվտանգությունը, սահմանները, հատկապես արտաքին քաղաքականության այն ուղղությունները, որոնք որ վերաբերում են այսպես կոչված խաղաղության օրակարգին խաղաղության պայմանագրին սահմանագծմանը եւ սահմանազատմանը։ Ազգային ժողովը ունի իրավունք, ունի գործակազմ վերահսկելու Հայաստանի Հանրապետության գործունեության բոլոր ոլորտները, ընդ որում նաեւ սահմանագծումը եւ սահմանազատումը, եւ երբ այս հարցերը հնչեցվում են, բարձրաձայնվում են, իսկ տեղերում, սահմանամերձ բնակավայրերում մեր պատգամավորները անընդհատ այցելում են, նույն ես վաղը ինքս այցելելում եմ սահմանամերձ բնակավայրեր, դա նշանակում է, որ մենք ուշադրության կենտրոնում ենք պահում, մենք մեր բնակչության սահմանային համայնքների մեր քաղաքացիների կողքին ենք, այդ ամենը իրականացնում ենք ազգային ժողովում, բայց նաև մեր գործունեությունը ազգային ժողովից դուրս ենք մենք իրականացնելու եւ այսօր մեծ գլոբալ վերագնահատում է ընթանում մեր ընդհանուր ներքին քաղաքականության, ռազմաքաղաքական իրավիճակի, դրանից բխող գործիքակազմը մենք ամբողջությամբ օգտագործելու ենք եւ ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս համապատասխան գործողություններով։ Ուղղություն եմ խնդրում, ազգային ժողովից դուրս դա խոսք փողոցային պայքարի մասին է, թե ոչ, հստակեցրեք խնդրում։ Ազգային ժողովից դուրս երկու ուղղությամբ է մեր գործունեությունը իրականացվելու։ Առաջին հերթին աշխատանք մեր համակիրների հետ, մեր քաղաքացիների հետ, աշխատանք համայնքներում, հատկապես ես նշեցի սահմանային համայնքներում եւ նաեւ ըստ անհրաժեշտության փողոցային գործողություններ, որովհետև եթե խոսքը գնում է այս իշխանության ոչ լիգիտիմ լինելուն, բազմից անգամ կրկնել ենք, որ խաղաղության օրակարգով եկած իշխանությունը բերել է պատերազմ եւ նրա օրոք շարունակվում են Ադրբեջանի կողմից, հիմնական հանցագործ Ադրբեջանն է, Ադրբեջանի կողմից շարունակում են սադրանքները, ճնշումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, այս իշխանությունը եկել է որպեսի Արցախի անվտանգությունը, Արցախի բնակչության կայուն զարգացման համար հիմքեր ստեղծի, բայց դրանց օրոք Արցախը հայաթափվեց, դա նշանակում է, որ այս իշխանությունները կորցրել են իրենց լեգիտիմության աստիճանը, իսկ նրանց հեռացնելու պայմանից մեկը ազգային ժողովից դուրս ժողովրդական լայն համախմբումն է, եւ այստեղ ես կոչ կանեի, որպեսզի ընդդիմադիր ամբողջ հատվածը, բոլոր քաղաքական ուժերը գտնեն ուրեմն համագործակցության եզրեր, ճիշտ գնահատեն այսօրվա ստեղծված իրականությունը եւ իրենց գործունեությունը շարունակեն այդպես։ Շնորհակալություն։